Բարձրագույն դատական խորհուրդ հետևյալ կազմով նախագահության նախագահի պաշտպան կատար Չիչուանի, մասնակցությամբ անդամներ Բեկմեջյանի, Խաչատուրյանի, Մակյանի, Մխիթարյանի, Քոչարյանի, արտահայտություն նախարարի տեղակալ Մինասյանի, արտահայտություն նախարարի ներկայացուցիչներ Սուրջյանի, Բադալյանի, Երևան քաղաքի առաջին հայտարարության ընդհանրության դատարանի դատավոր Ֆիլոսյանի քարտուղարությամբ Ֆուկասյանի 2022 թվականի սեպտեմբերի 26-ին Երևան քաղաքում դրանցված նիստում քննության առնելով արտահայտություն նախարարի Երևան քաղաքի առաջին հայտարարության ընդհանրության դատարանի դատավոր Արման Ֆիլոսյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության բարձրագույն դատական խորհրդին դիմելու 2022 թվականի հուլիսի 20-ի թիվ 63 որոշումից ներկայացված փաստաթղթերը եւ Հայաստանի Հանրապետության դատական օրենսի համաձայնական օրենքի 94 հոդվածի 6-րդ մասով 142 հոդվածի 2-րդ մասով 154 հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով եւ 155 հոդվածով բարձրագույն դատական խորհուրդը որոշեց Արտահայտության նախարարի միջնորդությունը Երևան քաղաքի առաջին հայտարարի քանիվերսյան դատանի դատավոր Աննա Ֆիլոսյանի կարգապահական պատասխանության ընդհարկելու վերաբերյալ մերժել որոշումը ուժի մեջ չմտնում հրապարակման պահից եւ վերջնական է որոշումը ստորագրել են Չիչուանը, Բեկմեջյան, Խաչատուրյան, Մակյան, Մխիթարյան, Քոչարյան իսկ դատարան փակված է